կոալա։ Կոալաները մագլցող պարկավորների ընտանիքին պատկանող կաթնասուններ են։ Նրանց մարմնի երկարությունը 60-ից 82 սանտիմետր է, իսկ քաշը 5-ից 12 կիլոգրամ։ Չնայած նրան, որ նրանք տեսքով չափազանց նման են արջերին, սակայն պատկանում են այն դասին, որի մեջ մտնում են օրինակ կենգուրուները։ Ուղեղի փոքրության պատճառով կոալաները չափազանց սակավաշարժ են, այդ իսկ պատճառով նրանք օրվա 20 ժամն անց են կացնում քնած։ Իսկ դրա պատճառներից մեկը նաև այն է, որ նրանք ունեն մի օրինակ սննդակարգ, քանի որ սնվում են միայն էվկալիպտի տերևներով և առավելապես գիշերը։ Միջին չափի կոալան օրվա ընթացքում ուտում է 0.5 կիլոգրամից մինչև 1 կիլոգրամ էվկալիպտի տերև։ Նրանց կյանքի տևողությունը 12-ից 13 տարի է։ Այսքանը։